Սևանի լավաշի ցանցում շատ համեղ պատրաստում են եւ սպասում են ձեզ։ Լրագրողն ասում է՝ մենք լավ հարցվեց, ասում է՝ մինչև երբ այսի շարունակվելու։ Մինչև այստեղ հավաքված բոլորը, հետո նաեւ լրագրողները, մեր քաղաքական դաշտը եւ առաջին հերթին մեր ժողովուրդը ունեն հատվածը, որ անտարբեր չի իր հայրենիքի ապագայի հանդեպ, ուղղակի այս իշխանություններին ուղարկեն տուն։ Դու սրիկա ես, Սերժ, որովհետև դու ստում ես, ժողովուրդը ստեղ ոչ մի բան չի կարանի, ասում ես ոնց բերեցիք Նիկոլին, տենց էլ եկեք դուրս հանեք, այ դու կարասան ես, դու ազգային ժողովում, եթե դու քո մանդատը դնես, դու կարաք ապահովեք այդ ամենը, ինչ ես տեղ եկել, յոլո, այսինքն քցում ա էլի մեր վրա, ժողովրդի ոչինչ դու քանեք դուրս, չեք ելնում, ուրեմն կմնա, բայց ինքը գիտի, որ տենց չի։ Սուտ է, որ պետք է ժողովրդի միջից առաջնորդ առաջանա փողոցում։ Չի կարող նման բան լինել։ Մյուսը դա անվստահության գործընթացն է ազգային ժողովի պատգամավորների կողմից։ Անվստահությունն է, հայտարարեցին, վсё։ Ընդհանրեն իրենցից պետք է իրենց ֆրակցիաները մանդատները վայր դնեին դեռ 1 տարի առաջ։ Չեր կորի Արցախը, չեր սպանվի այս կամարտ, հիմա էլ չի սպանվի։ Առ այսօր իրենք պահում են մանդատները եւ թողում են վարչապետ կոչված Նիկոլ Փաշինյանը անի այն ինչ որ անում է։ Ես եմ կրկնում, են հայակվե բան, որ արեցի, դուք հասկացեք, դրա փոխարեն կարելի այդ մանդատները վայր դնել։ Չկա խորհրդարան, չկա Նիկոլ վարչապետ, դուք հասկացեք։ Եթե մարդ կա, ասես նկարներ տարածելով մտածում, որ մի քանի ուղղից խնդիր ունեցող մարդկանց կարող ասես, ասի, այս ռոբը պահել է, Նիկոլը տալիս է, լսեք, ձեզ քֆուրն էլ չի հասնում արդեն։ Դու ասենք անմեղսունակ մարդուն ի՞նչ ասես։ Հիմա էլ այս սրիկան եկել է, Վարդան ջան, այս սրիկան եկել է, ասա միչև ժողովուրդը չհանեն, միչև ժողովուրդը ոտի չհելնի, չհանի։ Սրիկա, խափեփա, ազգադավ, իր աշակերտ Նիկոլի, իր ամնասկզբից չէր ասում, Քոչարյան ասում էր, ճամպրուկ չի, որ հանձնեցիր, հիմա եկել ասում եք, չէ ժողովուրդը չհելնի։ Արա, բայց դիցես լրագրողներից մեկը չկար, որ իրան հարց տար, ասել, բա մանդատները խիչ եք դնում, խիչ ժողովրդի վրա գցել ես բերը, ժողովրդն էլ հելնում է, հանում ծրում եք տներով։ Հոտված 89 ազգային ժողովի կազմը ընտրության կարգը։ Ազգային ժողովը կազմված է առնվազն 101 պատգամավորից։ Չեք ելնում ժողովուրդ ջան, դե դուք եք ընտրել, դուք էլ վայլեք։ Պետք է լինեն 101-ից մի օկի պակաս խորհրդանը լուծարված է։ Եվ դա իմնը հենց այս խորհրդանի համար է։ Եվ դա չի կարելի փոխել, անհնար է։ Եվ բացի դրանից կան լիքելի համալրական պունկտեր, там հանձնաժողովների ղեկավարների քանակը, սա բանաձև, նրա բանաձև եւ այլն, որը նույնպես Նիկոլի իշխանությունը իրանց ասաց, իրանց իշխանությունը, որոնք որ իրանք ընտրել են այդ գործակատարին, ասենք տապալել են ամենը երկու օրվա հարցեր։ Եվ երկրորդը, այսինքն մեկը 101-ից ոչ պակաս, երկրորդը անպայման պետք է խորհրդանի մեկ խորհրդանական իշխանության անդիմադիր հատվածը, իշխանության հատվածը 1/3-ը պետք է լինի ինդամինդիր։ Մինիմում, եւ պետք է լինի մինիմում 3 ուշ խորհրդանում դրամայր ՀՀԿ-ի 3% հավաքածներին ձայներ տվեցին, որպեսզի կարողանան մցնել, քանի որ առանցնան խորհրդարան չէր կարող կազմել։ Իսկ ընդհանրապես ապահովելով 8-9 ձայնի պակաս խորհրդարանում, խորհրդարանը ավտոմատ լուծարվում էր եւ Նիկոլը հայտնվում էր տրուբեկի եզրին։ Իսկ այս կալաբարանտները, իսկ կալաբարացիան դա ճշտամու այդ համագործակցությունն է, մեծագույն կալաբարացիան, ամենահանցավոր, ամենաբարձր կալաբարանտ, կալաբարանտ դինելը, դա ճշտամու հետ դավաճանների հետ ընդհանուր իշխանություն կազմելն է եւ դավաճանին ընտրելը։ Հասկացեք ինչը կատարվում։ Դուք լավ հասկացեք, ինչ որն են գցել այս ազգին։ Փողոցները մանտալով, խափելով, ծեծել տալով, ջարդել տալով, գործի ձրկելով, ինչ է հիմա տղեկին սեպտեմբերին։ Մենք չենք կարողական ձայն վերցնել։ Գժվում եմ լամաջոյի համար, չնայած որ Սևանի լավաշի ցանցի հիմնական վաճառքի տեսականին լավաշն ու հացն է, բայց այստեղի շատ են գնում նաև լամաջո։ Լավացնում ու լավացնում եմ։ Սա էլ երկրորդ անգամն էր, ինչ ես Սևանի լավաշի ցանցի լամաջոյի համից հաճույք վայելեցի։ Լամաջոյի համով լինելու բաղադրատոմսն այն է, որ չորչիլի փափուկերնի, ֆարշնա, конечно, համը տվել։
իսկ ֆարշի մեջ մտնում է երկու ձև միսա, խոզի տավարի, բալգարսկի պերիցկա, աջիկայա, տոմատա, կանանչներա, չոր կանանչա, սրեժի կանանչա միջի։ Սևանի լավաշը գտել է մեր սիրված լամաջոյի ֆարշի համը։ Եվ այսուհետ մի տեղ պատրաստում է ֆարշը եւ բաժանում է այն բոլոր իր 6 ցանցով, որպեսզի համը չտարբերվի։ Պահպանենք եւ վայելենք մեր հայկականը։